ցանկանայի շատ կարճ նախաբանով խոսել եւ անընդհատ երբ որ համադրության օրը մոտենում է ես հիշեցնում եմ որ մեր լեզվամտածողության մեջ համանդրականությունը շահեկանորեն տարբերվում է շատ այլ լեզուներից որտեղ որ շատ ուղիղ սահման դնելու գաղափարն է եւ եթե շատ կարճ հնարավոր է բնութագրել համանդրականությունը այն ինչը տասնամյակներ, հարյուրամյակներ, մեր երկրում տասնամյակներ, այլ երկրներում հարյուրամյակներ մարդիկ ինչ-որ արժեքների են հասել, ինչ-որ կոմպրոմիսների են հասել, ապա հայերենը շատ հստակ է դառնում. Դա սահմաններ դնելն է։ Սահմաններ դնելն է առաջին հերթին պետական իշխանության առջև, երկրորդ հերթին արդեն քաղաքացի-քաղաքացի հարաբերություններում, բայց բուն սահմանդրականությունը վերաբերում է հենց պետություն քաղաքացի տիրույթին եւ նաեւ պետական իշխանության տարբեր ինստիտուտների միջև սահմաններին։ Այո, մենք սահմանդրության, ինչպես ներկայացված, ինչպես հրութագրված սահմանդրականության խնդիր ունենք եւ դրա հստակ արտահայտությունն այն է, որ սահմանները ջնջվում են։ Սահմանները ջնջվում են եւ գործընկերը Անոր Բելյանը շատ հստակ ներկայացրեց համանդրության նախաբանի կամ պրեամբուլայի հետ կապված խնդիրը, այսինքն ցույց տվեց, որ համանդրության պրեամբուլայից շատ կոնկրետ բաներ են բխում, եւ այդ շատ կոնկրետ բաները, որ բխում են, հիմա փորձ է կատարվում համանդրությամբ ամրագրված գործիքներով պաշտպանել։ Իդեպ հետաքրքիր է, որ շատ մարդիկ, ովքեր որ շատ սերտ ներգրավված են այս հայակվե անվանված հայակվե կոչվող գործընթացի մեջ, որը ողջունելի գործընթաց եմ համարում, իհարկե ես հիշում եմ, որ ժամանակին մենք բանավիճում ենք եւ շատ հաճախ նրանք խոսում են համանդրության խնդիրների մասին, բայց հետաքրքիրն այն է, որ այս հնարավորությունը հենց նոր համանդրությունն է տվել, նախնի համանդրությունները նման հնարավորություն չեն տալիս։ Մենք գործ ունենք այնպիսի իրականության հետ, երբ որ համանդրության նախաբանը, նախաբանից պետք է սկսենք, այդպես է գալիս։ Իդեպ ես հիշեցնեմ, որ երկու տարի առաջ համանդրական դատարանը պաշտոնապես համանդրական դատարանի որոշումներից մեկով ճանաչեց, որ ինչպես համանդրության օրինակ առաջին հոդվածն է, երկրորդ հոդվածն է, որ անփոփոխելի է, օրինակ անփոփոխելի այն հոդվածը, որ ասում է Հայաստանը ժողովրդավարական պետություն է, իրավական պետություն է, սոցիալական պետություն է, այն հոդվածը, որ ասում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, նույնքան հավասարապես անփոփոխելի է ըստ համանդրական դատարանի շատ տեղին որոշման, այսպես ծրագրել, նաև համանդրության նախաբանը իր ուժով հավասարվելով ժողովրդավարության, իրավական պետության, սոցիալական պետության եւ մյուս արժեքներին։ Եվ եթե համանդրականությունը ես այսպես պատկերավոր ձևով բնութագրեմ, մի թևը դա ազգային բաղադրիչն է եւ Արմոր Բելյանը հստակ ներկայացրեց, թե ինչով է մեր համադրությունը տարբերվում կամայական այլ համադրությունից, դա մեր նախաբանն է այդ թվում ցեղասպանության ժխտման արգելումը եւ Արցախի հարցը, դա ուրեմն վերի գեղեցու հատուկ դերն է եւ նաեւ խորհրդանիշներն են, իդեպ որոնք որ նույնպես հարցակման ներքո են հիմա գտնվում։ Եթե դա չլինի, մեր համանդրությունը, այսպես Հայաստանի Հանրապետության համանդրություն չէր լինի։ Ասում են, չէ՞, որ մարդիկ, չգիտեմ, քանի տոկոսով, 90%-ով ջուր են։ Այդ 90%-ը այդ H2O-ն է։ Այն 10%-ն է, որ մենք ենք, այլ ոչ թե ինչ-որ կամայական ուրիշ Homo sapiens, այսպես ասենք։ Եվ մյուս թևը, որը որ արդեն մաքուր իրավաբանությանն է վերաբերում, այն թևն է, որի առանցքը դատարաններն են։ Մենք կարող ենք շատ լավ ձևակերպումներ ունենալ, բայց դրանք ոչինչ են, եթե դատարանները չեն պաշտպանում իրավական արժեքները։ Մենք կարող ենք շատ վատ ոստիկանություն ունենալ, շատ վատ դատախազություն ունենալ, շատ վատ քնչական մարմիններ ունենալ, բայց դա լուծելի է, եթե մեր դատարանները լավն են եւ նրանք կարող են մարդուն պաշտպանել ոստիկանության, դատախազության, քնչական մարմինների, չգիտեմ, հարկային մարմինների, մյուս պետական մարմինների ապօրինություններից։ Առանցքը դատարանն է։ Եվ մենք տեսնում ենք, որ այն երկրներն են, որ հաջողություն ունեն, որոնք որ
կարողացել են ժամանակին ճիշտ թիրախ ընտրել պետականաշինության եւ զինված ուժերի ոստիկանության հարկային մարմինների կողքին նաեւ զարգացրել են արդարադատության մարմինները դրանց դերը դրանց հասարակության մեջ դրանց հեղինակությունը աշխատել են այդ ինստիտուտների վրա եւ հիմա այդ պետություններն են որ առաջ են տարբեր ոլորտներում եւ պետք է նշենք որ Հայաստանը երբեք չի ունեցել քանի մենք 5000 տարի ենք ասում երբեք չի ունեցել անկախ առաջ ասեմ որակյալ դատական իշխանություն կամ դատական համակարգ երբեք չի ունեցել Հայք եւ Բելի ժամանակ չի ունեցել Արտաշեսյան ժամանակաշրջանում չի ունեցել այդ մեկ-մեկ միֆեր կան որ մենք արդարության ես աղբյուրներ չկան դրա մասին ավելին են աղբյուրները երբ արդեն 12-13-րդ դարից մենք տեսնում ենք Մխիթար Գոշի ժամանակ դրանից առաջ չգիտեմ հիմա չմարամասն մենք տեսնում ենք որ այնտեղ նկարագրված է շատ վատ վիճակ դատական մարմինների գալիս հասնում ենք արդեն խորհրդային տարիներ խորհրդային պետության ուժեղ կողմը չէր դատական համակարգը այսպես ասենք անկախության տարիների առաջի տարիները նույն խորհրդային պետականության այսպես իրացան էին կրում եւ չեմ կարող կոնկրետ ասել որովհետեւ չեմ էլ ուզում որ շատ հստակ քաղաքական ուժերի հետ կապվի բայց ակնհայտ է որ առնվազն ոչ ուշ քան 2013-14 թվականին ոչ ուշ արդեն իսկ մեր դատական իշխանությունը սկսեց ընկալվել որպես որակյալ դատական իշխանություն ոչ բոլոր դատավորներին էր վերաբերում, ոչ բոլոր ոլորտներին էր վերաբերում, բայց սկզբից քրեական իրավ ոլորտում նոր մարդիկ եկան, նոր ոչ բերեցին։ Սկսեցի փաստաբանները հայ ժողովրդի պատմության մեջ առաջին անգամ սկսեցին վստահությամբ վերաբերվել դատավորներին։ Կամաց-կամաց այդ մարդիկ իրենց ծանր աշխատանքով, դա հեշտ չի եղել, հետո արդեն վարչական դատարանները շատ որակով կամ գուցե վարչական դատարանները ավելի վաղ, ավելի շուտ էին համաձայնել Արմեն Բելյան, սկզբից վարչական դատարանները հետո, որտեղ նոր մարմիններ, այնպես չէր որ զրոյից ստեղծված մարմիններ։ Կամաց-կամաց քաղաքացիականի վրա սկսեց անցնել այդ տենդենսը եւ 2018 թվականին, երբ որ այս արհավիրքը տեղի ունեցավ Հայաստանում, մենք արդեն ունեինք բավական ամուր դատական իշխանություն։ 2018 թվականին ցավոք սրտի եթե 3-4 տարի էլ ահրավիրքը ուշ լիներ, գուցե գործընթացները արդեն աշխարհջելի դառնան։ Եվ այդ ամենը արվում էր առանց լայքերի, առանց լայվերի, առանց հայ հարայ հերոսի, որ տեսեք մենք ինչ ենք ունի, չէ՞, քրտնաջան հարյուրավոր մարդկանց նպատակասլաց աշխատանքի արդյունքը։ Այսօր մենք արձանագրում ենք, որ ես այդ փոխաբերությունը բերել եմ հիմա այլ կրկնեմ, կարելի ասել Տիտանիկի պես անցավ ջրի տակ էս ամեն ինչ։ Երեկվա որոշումը դրա ամենավառ արտահայտությունն էր։ Շատ խայտառակ որոշումներ բարձրագույն դատական խորհրդը կայացրել էր, բայց Երեկվանը արտահայտիչ էր ավելի քան, որովհետև չկար մի սահմանադրական արժեք, չկար եվրոպական կոնվենցիայով նախատեսված որևէ արժեք, որ չխախտվեց այս ընթացքում։ Հրապարակային դատական նիստ երբեք չէր վերջին տարիներին համենայն դեպս չէր վերջին տարիներին նկատի ունեմ 20 տարիներին, ինչ-որ ես հիշում եմ։ Գուցե իմ ավագ գործընկերները հիշեն վատ օրինակներ, բայց ես չեմ հիշում այդպիսի օրինակներ, եւ հրապարակայնությունը հարվածի տակ դրվեր։ Հրապարակային ասված խոսքի համար մարդուն դատում են, եւ դա անում են ոչ հրապարակային։ Այնպես չի, ինչ-որ գաղտնի բաներ եղել, պետական գաղտնիք չկար եւ այլն։ Մեկ, հետո պարզվեց, որ մարդուն զրկել են նաեւ պատասխանելու հնարավորությունից։ Իրականում իմ պատկերացմամբ եւ իմ հետազոտությամբ դատական իրավունքի ոլորտում, արդար դատական իրավունքի ոլորտում այս իրավունքը, այսինքն լսված լինելու, նույնիսկ այլ կերպ ձևակերպենք, մեղադրանքին արձագանքելու իրավունքը, թիվ 1 իրավունք, պատմականորեն եւ այն առաջին բջիջն է, որից մյուսներն են ձևավորվել։ Դեռևս մեր թվարկությունից առաջ 5-6-րդ դարում հին հունական ողբերգություններում նկարագրվում են իրավիճակներ եւ ուղիղ նշվում է, որ
ինչ որ մեկին մեղադրում են, պետք է նրան լսենք, նոր մեր որոշումը կայացնենք։ Անկախ այն ժամանակ չկար արժեք, որ դատարանը պետք է անկախ լինի, անկողմնական լինի, դա շատ ավելի ուշ շրջանի։ Բայց իր ներկայացված մեղադրանքին արձագանքելու, իր խոսքը ասելու, լսեք, մենք նաև դատավարությունում բավական այսպես հին ինստիտուտի մնացորդ ունենք, կոչվում է վերջին խոսք։ Ընդ որում վերջին խոսքի ընթացքում մարդը մեծ հաշվում ինչ ուզի կարող է խոսել։ Այդ երևույթն է նաև ոչնչացրել։ Եվ չարաշահելով ընդամենը ասեմ, որ երեք հուլիսի 3-ին մենք կարող ենք համարել մեր դատական իշխանության վաղճանի օր։ Համանդրության օրվանից 2 օր առաջ, բայց ես հույս ունեմ, որ այդ վաղճանը կլինի ոչ թե վերջնական, այլ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, մենք գիտենք, թե ինչ է նշանակում վերածնունդ, և նախադրյալներ կարծում եմ կան, որ այս պայմանական 3 սև օրերից հետո նոր ժամանակահատված լինի։ Այսքանը, շնորհակալություն։ Պարոն Մելիքյան, բայց մի փոքր այսպես իմ մտքերով կիսվեմ ու հասկանամ նաև ձեր մոտեցումը։ Տեսեք, պրոցեսը սկսվել է շատ վաղուց, այսինքն դատարանները քանդելու, դատարանները ենթարկեցնելու, իշխանության կամքին ենթարկեցնելու պրոցեսը արդեն տևական ժամանակ է մեր աչքի առջև է, և մենք հիշում եմ այստեղ մի քանի ամիս առաջ էլի խոսում էինք արդեն դատավորների նկատմամբ այսպես վարվող քաղաքականության մասին, և դեպքերից ոչ առաջինը, բայց ամեն դեպքում ամենա այսպես էլի աղմկահարույցը ձեր տիկնոջ հետ կապված որոշումն էր բարձրագույն դատական խորհրդի, որին դուք չանդրադարձաք այսպես թողելով, որպեսզի այլ անձին խոսեն, բայց ես հասկացա, որ երբ պրոցեսը սկսվեց, և այնուհետև դրան արձագանքեց Զարուհի Նախշկարյանը և դարձավ հերթական կարգապահական վարույթի հիմք իր հրապարակային խոսքը, և չեղավ համապատասխան արձագանք համայնքի կողմից, պրոցեսը սկսվեց ավելի խորանալ։ Հիմա ինձ մոտ կա մտավախություն, որ քանի դեռ դատավորները իրենք իրենց շահերին տեր չեն կանգնում, բարձրագույն դատական խորհուրդը և նաև իշխանության այլ օղակները, այսինքն կառավարությունը, շարունակելու են միջամտել դատարանների անկախությանը, դատավորների անկախությանը, և դա անելու են հետևողականորեն։ Հիմա եթե համայնքը ոտքի կանգներ և տեր կանգներ իր շահերին, արդյոք այլ իրավիճակ չէր գրանցվի։ Բնականաբար այլ իրավիճակ կլիներ, և դրա համար մենք ունենք օրինակներ, ունենք Լեհաստանի օրինակը, երբ որ դատական իշխանության նկատմամբ նույնպես ոտնցկություններն են, և մարդիկ արժանապատիվ գտնվեցին պատմիջաններով երթ և այլն։ Այո, ցավոք սրտի մեր դատական, ես դրա համար եմ ասում, մի քանի տարի մեզ երևի պետք էր, որպեսզի գործընթացները լինեն անշարժելի, բայց մարդիկ պարզվեց, որ այդքան մեծ ամրություն չունեին, գուցե կազմակերպական խնդիրներ կային, չգիտեմ, ամեն դեպքում մեզ մոտ այդ հակազդեցությունը չեղավ։ Հակազդեցությունը չեղավ և գործընթացը շարունակվեց։ Բայց դրա գողին մենք ունենք դրական օրինակներ, օրինակ նույն փաստաբանական համայնքը, երբ որ վերջերս բավական կոշտ միջոցների մենք դիմեցինք, ընդհանուր մինչև գործադուլ։ Գիտեք, անկախ ազատությունները ձեռք են բերվում պայքարով։ Մեզ դա ցավոք սրտի դպրոցում, համալսարանում առանձնապես չեն սովորեցրել, և մենք չգիտենք, մենք չենք մեր մաշկի վրա, որ նրանք, ովքեր չեն պայքարում, խոսում իրավիճակում, երբ ինչպես հիմա Հայաստանում, երբ որ հարվածի տակ են։ Այն լավ տարիներին բոլորս կարող ենք բոլորիս հետ ընկերություն անել և այլն և այլն, քանի մարդ է խզել իր անձնական հարաբերությունները այն պատճառով, որ հանրային անբարոյականություն է թույլ տվել ինչ-որ մեկը, որը քանի մարդ է թույլ տալիս իրեն այսպիսի անհարմարություն, որտեղ սա անձնական անհարմարություն է, ես ամենը փոքր բանի մասին եմ խոսում։ Սա պայքարի ժամանակահատված է, այո, դատավորները իրենց մեծամասնության մեջ ակտիվ չեն արձագանքում, բայց նաև էլի չմոռանանք, որ Կարեն Անդրեասյանը մի քանի ամիս առաջ ուզում էր անցկացնել իրեն համար ցանկալի մի ԲԴԽ-ի անդամ, բայց դատական դատավորները իրենց մեծամասնության մեջ բոլորովին այլ տեխնացում ունեցին, որին ի դեպ հեռացրեցին Դավիթ Հարությունյանի
վարույթից, այսինքն բացակայտեցին ԲԴԽՄ-ի ընդունած խոսքը Արշակ Պարտանյանին վերաբերվում, նա ԱՄՆ-ին Կարեն Անդրեասյանի համար նախընտրելի տեխնացու չէր կար նախընտրելի տեխնացու Եվ Դավիթ Հարությունյանի այս պարգապական վարույթը պատճառով այդ հետևանքային կապերով նաև այդ գործընթացի հետ է կապված։ Ինչ վերաբերում է Տիկնոջս Աննա Փիլոսյանի հետ կապված որոշմանը, ապա դա էր խորհրդանշական, որտեղ Կարեն Անդրեասյանի առաջին որոշումն էր։ Եվ դրանից արդեն Կարեն Անդրեասյանը ցույց տվեց, թե ինչ է նա անելու։ Այսինքն, եթե դրանից առաջ Նիկոլ Փաշինյան, Նիկոլականները, իրավաբանները, ոչ իրավաբանները խոսում էին նրա մասին, որ մենք պետք է կոռումպացված դատավորներին հերացնենք եւ այլն եւս լոզունգները, որևէ մեկ անգամ Նիկոլականներից չհանդգնեց խոսել օրինակ նրա մասին, որ Աննա Փիլոսյանը կոռումպացված դատավոր էր։ Որևէ մեկը չի հանդգնում հիմա խոսել այն մասին, որ Դավիթ Հարությունյանը, որովհետեւ դա ուղղակի աբսուրդի ժառանգ կլինի։ Եվ այլն, այսինքն նրանք ստիպված եղան իրենց լոզունգներից հրաժարվել եւ ասեմ, սա այժմ չի նստում։ Ես տեսնում եմ մարդիկ, որոնք որ շատ կոնկրետ 2-3 տարի առաջ ամենակոշտ ձևով նույն փաստաբանական համայնքից ինձ էին հակադարձում եւ ինչպես հաճախ եղել է եւ նաեւ այսպես եղավ, կնոջս իմ պատճառով հերացրեցին, նաեւ կնոջս ձեին բացակներ հայտնում իմ կինը լինելու համար եւ այլն։ Մեկը տեսնում եմ այդ մարդիկ լրիվ ուրիշ բաներ են խոսում, ամոթանք են տալիս եւ այս ամեն ինչը այժմ չի։ Կարեն Անդրեասյանը կարող է կարճաժամկետ հետ ինչ-որ հաջողություն գրանցեց, բայց նա այնպես արեց, որ հիմա օրինակ ինձ ասում եք Արցախի մարդու իրավունքների, արդեն մարդու իրավունքների պաշտպան, նախկին մարդու իրավունքների պաշտպան լինելը ամոթալի բան է դառնում, Կարեն Անդրեասյանը լինել մարդու իրավունքների պաշտպան։ Տեսեք, ամենամեծ վնասն է հասցնում մարդու իրավունքների առասկային ինստիտուտին, դատական իշխանությանը։ Ամենաբարձր այդ պայդրությամբ փաստաբանների անկախ հարցման ամենաբարձր հեղինակություն ունեցող դատավորին հերացրեց։ Այո, գործընթացը վաղուց էր սկսվել, բայց ամեն ինչ այսպես օրացույցային օր ունի։ 2019 թվականի ուրեմն մայիսի 20-ին սկսվեց գործընթացը, դատարանները արգելափակելով, եւ ավարտվեց դատավորների դատական իշխանության վերջնական զավթումը 2023 թվականի հունիսի 3-ին, 4 տարի եւ մի քանի օր։